Ողջույն սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Խոսք երկնքից հաղորդաշարի մեջ այս ամբողջ շաբաթվա ընթացքին խոսելու ենք Աստծո փառքի մասին։ Փառքին արժանի է միայն Աստված։ Աստծո խոսքը ասում է, որ ինքը իր փառքը ոչ մեկին չի տա։ Ուստի, եկեք զինվենք այն մտքով, որ միշտ փառք տանք Աստծուն։ 111-րդ Սաղմոսը խոսում է Աստծուն փառաբանելու մասին։ Առաջի համար ասում է. «Ալելույա, Տիրոջից ամբողջ սրտով պիտի գոհանամ ուղիղների հավաքույթում և ժողովրդի մեջ»։ «Ալելույա» նշանակում է «Փառք ես, Տեր Աստված»։ Փառքին արժանի է նա, երբ որ մենք փառաբանում ենք, երբ որ մենք կարող ենք «Ալելույա» ասել ի սրտե, մեր սրտի և հոգու խորքից, դա նշանակում է, որ մենք ճանաչում ենք Աստծուն։ Դա նշանակում է, որ մենք իրական հանդիպում ենք ունեցել Տեր Հիսուսի հետ։ Տերը օրհնի եղբայրս և քույրս, որպեսզի ամեն վարկյան փառք տանք նրան, հորը, որդուն և Սուրբ Հոգուն։ Ամեն։